Երևի ջուրը չի տանում։ Այն ավտոները հանեցին, չէ՞ որ այն ափին էր մնացել։ Շատ լավ, շատ։ Հիմա ասենք այս թաղամասին ավելի լայն կամուրջ պետք է չի։ Ասենք սա անենք չի, որ ժամանակավոր կամուրջ է, հիմնական կամուրջ է։ Քանի տուն կա այն։ Բնակչություն մոտ է։ Կարող հաշնել, թույլ կտաք ձեր ձեռքը բռնել։ Որտեղ եք դուք ապրում։ Շնորհակալություն։ Այդ թվում Իրանի Իսլամական Հանրապետության մեր գործընկերներին շնորհակալություն, որ ասենք լավ հուսալի կամուրջ են տրամադրում։ Աշխատանք։ Իմ սրբությունն է։ Երեխեք, ո՞նց եք երեխեք։ Պարոն Փաշինյան, Հաջան։ խնդրում ենք, մենք ձեզ ջան, մեզ 5 րոպեում դուրս եկեք։ 5 րոպե։ Այս փոքրիկների հետ մենք 5-6 կիլոմետր դուրս ենք եկել այդ շրջանապատ սարերով ջրհեղեղի ժամանակ։ Բայց հիմա այնց է, որ մեր տան հարցը բացարձակ 155 տունն է սանային կայանի, ոչ մի կարգավիճակով ոչինչ չգիտեմ, լուծված, չլուծված։ Դե այդտեղ համոզված եմ իրավական խնդիր է։ Դե գիտեք ինչ, ավելի լավ չէ։ Մեր 155 տունը գետի այն ափին, որ ճանապարհը չունի ինքը, եկել է, հա, հա, այնտեղ մեր տունը, բացարձակ Համոզված եմ, որ իրավական խնդիր է, մի հատ այդ իրավական ձեր սեփականության Այդ բոլոր հարցերը մենք փաստաթղթերով ներկայացրել ենք։ Ինչ են անունը դրել, որ մերժել են։ Մերժում Պետք է մի անուն դրած լինեն, Սկզբից այն եղել, որ չգիտեմ որ թվին ում ձեռք փափուկ թեթև ձեռքով մեր տունը գրվել է անտառային, որի մասին մենք տեղյակ չենք եղել։ Հիմա այդ անտառայինը, այո, անտառայինը պետք է թույլ կտաք, միասնունը Կոլասանոց գալիս աջի վրա ու կախովի փոքր մոստով էին անցնում կամուրջով։ Հա, բայց վնասվել է ջրհեղեղից, թե չէ։ Հենց բնակարանը չէ, հենապատերը եւ այլն, բայց ճանապարհն է վնասված, ընդհանրապես չեն կարող էլ մտնել այդ բնակարանն ու վատ ճանապարհ է Այսինքն մենակ իրանց ճանապարհ։ Այո, մի բնակարան է, բայց խնդիրը նա եղել, որ անտառային հող է եղել ինքը, ու կառուցվել է եւ այն ժամանակվա այնց էլ որևէ փաստաթուղթ չեն կարողացել ունենալ, որովհետեւ անտառային հողում իրավունք չեն Կներեք, ոնց չենք ունեցել։ Չէ, ես ասում եմ իրավական ոնց է։ Հիմա բայց այդ լուծում ո՞րն է, այս մարդկանք փաստորեն Մենք հիմա օդում ենք, հասանելիություն չունեն։ Նորմալ հասանելիություն չունեն։ Ոտքով ունեն մեքենա։ Մեքենա Ոտքով էլ չունեն, ոտքով մեքենա։ Նենց չի եղել, մեկ կախովի կամուրջ է եղել։ Մի հատ տնակ ենք ունեցել, ավտոտնակ գետի այս ափին, էդ էլ է գետը դեպ էդ։ Կներեք, չէ, կախովի կամուրջը հիմա կա, նորը կառուցել են աղետի ժամանակ, կախովի գործընկերները։ Նրանից այն կողմ ճանապարհ։ Նրանից այն կողմ է, որ պիտի կախովի կամուրջ կառուցվի, բայց խնդիրը նա է, որ եթե իրանք չեն ստանում փոխհատուցումը, տանը ինքը վնաս չի պատճառում։ ԲԳՎ պետք է ստանան, բայց քանի որ փաստաթղթեր չունեն, ԲԳՎ չեն կարող ստանալ։ Մեր փաստաթղթերը 70-ականների փաստաթղթեր է, այսինքն վկայագիր է։ Իրավիճակ եք նկարագրում, որի վրա պետք է մտածել։ Դա պարզ, որովհետև այս տրամաբանությամբ հազար ներողություն, եթե մասնավոր տուն է, իր ենթակառուցվածքը, որ պետության պարտավորություն չի, բայց դե մի իրավիճակ եք ասում, որ պետք է մտածենք ոնց կարանք։ Դե նայենք, տենանք ձեր կոնկրետ դեպքը տեսնենք, կարանք մի բան, բայց դե իմացեք, որ ճանապարհի վրա խնդրահարույց է, էլի։ Այդ ճանապարհը Շատ լավ, շատ լավ։